Անցեք։ Սելայնակիցներ, բազում անգամ նշել էինք, որ այն ամեն ինչ այսօր տեղի ունենում Հայաստանի Հանրապետության սահմաններում, կարող եք կոչել ամեն ինչ, բայց ոչ սահմանազատում։ Իշխանությունները, այո, մեր այդ խորհրդին հետևեցին, սահմանազատումից առաջ սկսեցին տրագիկոմիկ մաղդիրներ դնել, ժամանակավոր սահմանազատում, պիլոտային սահմանազատում, բայց ինչ որ երեք տեղի ունեցավ, դա արդեն սահմանազատում չի, դա մանր ջեբկիրություն է, մանր գողություն է, սովետի լավագույն ավանդույթներից եկած ինչ որ մի բան է, մենք սխալվել ենք, պարզում է, երբ կադաստրը, երբ Հայաստանի Հանրապետությունը կադաստրի վկայական է տվել մեր հայրենակիցներին, իրանք սխալվել են, եւ բնականաբար սխալվել են մեր հայրենակիցների ի վնաս մեր հայրենակիցների։ Ինչու եմ ասում ջեբկիրություն, ինչու եմ ասում մանր գողություն, այդ սովետում էլ է, հիմա էլ խանութներում, որ մանրը վերադարձնում են, եթե սխալը տեղի ունենում, չգիտես ինչի է սխալը միշտ տեղի ունենում ի վնաս հաճախորդի, ի վնաս շահառուի, հիմա այս իշխանությունները ի վնաս մեր հայրենակիցների սխալվել են կադաստրի քարտեզները գծելով, լավ, բա սխալվեիք մի 100 մետր էլ Ադրբեջանից ավել վերցնեիք, թե վախենում եք, բա սխալվեիք այդ սահմանազատումը ջերմուկից սկսեիք, թե վախենում էիք, դե վեր կացեք ասեք, չէ, վախենում ենք, ստեղ սխալ չկա, կամ էլ ընդունեք, որ մանր գողություն եք անում, ասում էին, սահմանազատումը պետք է լինի Գենշտաբի 74-79 թվի քարտեզներով, երեք հետական մի օրիգինալ հայտարարություն է հրապարակվում, թե դառնանք 69 թիվ, 69, իսկ ինչի 69 թվի Գերագույն խորհրդի նախագահությունների որոշումներ, այլ ոչ թե միջպետական արձանագրության հիման վրա 88 թվականի, որովհետև էլի 88 թվականին իշա Հայաստանի էր, Հայաստանը կարողացավ հետ բերել Ադրբեջանի կողմից գողացած տարածքներ, բայց դուք էլի վախենում եք դա անցնել, ավարտեք, հա, իսկ քնի Ադրբեջանից վախենալու փոխարեն սեփական ժողովրդից վախենակ։ Շնորհակալություն, Աղման Վարդանյան, համեցեք։ Չէ, պարոն Վարդանյան, դուք չհասցրեցիք գրանցվել, ես ձեզ գրանցեցի։ Բարի լույս, Հրանտ Մաթևոսյան, եթե ես հրաժարվեմ Արցախից, թշնամինել է ինձ արհամարելու, հրաժարվել եք, արհամարվում եք, Ալիևը Նոլդու Փաշինյան է շվշվացնում, էլի է ուզելու, էլի եք արհամարվելու, բայց հիմա միայն թշնամին չէ, ժողովրդի անունով եկել եք, այսօր ժողովրդից եք արհամարված, ձեզ մի խափեք, այս սրբազան շարժումը զուտ հայկական է, այն ընդլայնվելու է, մաքրելու է Հայաստանը ատելությունից, ստից, կեղծիքից, դավաճաններից, չհայերից, այս շարժումը նաև ձեր փրկության համար է, մի քանիսի չհաշված։ Շնորհակալություն։ Վահագն Ալեքսանյան, Սոնա Ղազարյան, Հրաչ Հակոբյան, Վիլեն Գաբրիելյան, դադարեցրեք խոսելը։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, քիչ առաջ ազգային ժողովի ամբիոնից ինձնից առաջ ելույթ ունեցան սրբազան շարժման առաջամարտիկներ, ու սա կարծում եմ լավագույն ամենացցում բանն է, որ կարելի է հասկանալ սրբազան բառի այս շարժման պարագայում օգտագործման կոնտեքստի մասին։ Ինչքանով են այս մարդիկ սրբազան շարժման առաջամարտիկներ ու կամ ինչ կապ ունեն առհասարակ սրբազանության հետ։ Բայց ինչ վերաբերվում առհասարակ ելույթ ունեցածներին ու ելույթներին, նախ պան Խաչատրյան, 74-79 թվերի քարտեզը հիմնված է 69 թվի քարտեզի վրա, ու դուք դա ես վստահ եմ շատ լավ գիտեք, ու այն ինչ օրերի, այս օրերին փորձում եք առհասարակ գեներացնել հանրային դաշտ, դա ուղղակի ծիծաղելի է,
Ազգային ժողովի պատգամավորներ եք, 130 տարվա կուսակցություն եք, 23 թվին միատ ռուսական պրոպագանդիստ կիսա հայկական ազգանով, ասելա Բագրատ Սրբազանը պտիլի վարչապետի թեկնացու, վերցրել եք այդ մարդուն, 130 տարվա կուսակցությունով միատ ռուս պրոպագանդիստի ասացով, տալել եք, սարքել եք, եկել էստեղից համոզում ես, զուտ հայկական է, յա լուրջ եք ասում, և Սրբազան, հա, թե Սրբազան շարժում, անունը դրել են Սրբազան շարժում, Սրբազան շարժման առաջնորդ Սրբազանը երեսով ատալի իր աչա համբուրելը։ Ես չեք ժողովուրդ ջան, ինչ եք խոսում առհասարակ, ասում եմ ժողովրդի կողմից արհամարված եք, լուրջ եք ասում, մենք ենք արհամարված ժողովրդի կողմից, մի հատ դուրս եք եկել, մի հատ մի օր առանց ախրանիկի բանի դուրս եկեք փողոց ժողովուրդ, մի հատ փորձեք, Այնքան հետաքրքիր կլինի ձեր համար, լուրջ եմ ասում։ Մի օր դուրս եկաք մետրո, տեսանք ինչ տեղի ունեցավ, որ մի օր բավելի շուշուտ, որ դուրս գաք ինչ տեղի կունենա։ Հա, ձեզ էր վերաբերվում, պարոն Խաչատրյան։ Հարգելի գործընկերներ։ Պարոն Խաչատրյան, դե հիմա լավ, եկեք համեմատվենք։ Եկեք համեմատվենք, հա, եկեք։ Հարգելի գործընկերներ, ինչ է տեղից խոսում։ Արծիվիկ Մինասյանը կխոսի Հայաստան խմբակցության անունից։ Նախ պարոն Սունյան, առաջարկիս նպատակը նա էր, որ մինչև աշխատանքները սկսել է լինել դա։ Հարգելի հայրենակիցներ, այս օրակարգում բացակայում է իսկապես այս օրերին հանրությանը հուզող և ազգային շարժումը լայն թափ ստացած օրակարգային հարցերը, ավելին այս իշխանությունը ընդամենը շապատներ առաջ մերժեց սահմանազատման և սահմանագծման հարցով հենց Հայաստան ու պատիվ ունեմ խմբակցությունների ներկայացված նախագիծը, որ հնարավորություն պետք է տար հենց այստեղ այս դահլիճում քննարկվել այն կարևոր հարցերը, որոնք որ առնչվում էին մեր պետության, պետականության կարևորագույն խնդիրների հետ, բայց մերժեց և հիմա այստեղից հայտարարություններ են անում, տարբեր լրատվամիջոցներով պիտակավորումներ են կատարում ու ամենա այլանդակ բառապաշարն են օգտագործում տարբեր մարդկանց հասեին, այդ թվում նաև Բագրատ Սրբազանի, ու փորձում են վիրավորանքներ հասնելով իբր թե նսեմացնեն շարժում, դուք դրանով ձեր վախերն եք ընդամենը բացահայտում, ի ցույց դնում, և որևէ առնչություն չունի ձեր վերած փաստարկները մեր պետության անվտանգության հետ։ Ամենապարզ օրինակը բերեմ, առանց նույնիսկ հաշվի առնելու տարական իրավական գիտելիքը, դուք օգտագործում եք սահմանի վերարտադրություն արտահայտությունը։ Հələ բացեք տեսեք Հայաստանի Հանրապետության որևէ օրենքում սահմանի վերարտադրություն հասկացություն կա։ Դուք ես ինչ եք անում, դուք ոտնահարել եք, այլանդակել եք ոչ միայն իրավական համակարգը, քաղաքական, բարոյական համակարգերը, դուք ամեն ինչ տանում եք, հանձնում եք, ինչի համար, մեկ բանի, ձեր աթոռների համար, որ մնաք այդ աթոռին կպած, կպեք, ինչքան կպնեք, այնքան կսոսնձվեք, բայց որ հեռացվեք, աթոռն է ձեր հետը հեռացվել, դա և փոխարինվելու է նորմալ ազգային աթոռով։ Շնորհակալություն։ Այսինքն պարոն Մինասյան, պարոն Մինասյան, ստացվում է դուք ձեր բառապաշարով պնդում եք, որ Հայաստանը որևիցե սահման չունի, հա՞։ Մենք ինչ-որ սահմանով անկախացել ենք, չէ՞։ Բայց եթե մենք, դուք ձեր խոսքը ասացիք, ես ձեզ չընդհատեցի, հիմա դուք ասում եք, դուք երկրորդ խմբակցության քարտուղար ազգային ժողովի ամբիոնից հայտարարում եք, որ Հայաստանի Հանրապետությունը սահման չունի, հիմա որ մեր հակառակորդը գա ձեր գրասենյակի մոտ պոստ դնի, ասիք Արծիվ Մինասյանը ասելա սահման չկա, այդ վաղ ինչ եք ասել, հետևեք ձեր բառապաշարին, Հայաստանը ունի կոնկրետ հստակ սահման իրավական հիմքերով, շնորհակալություն, վերջացավ մեր բանավեճը, պարոն Մինասյան, վերջացել է, Հայաստանի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Հարգելի գործընկերներ, ես մոտեցել եմ ամբիոնին արձանագրելու համար, որ մեր ընդդիմադիրները զբաղված են
պարզագույն ստախոսությամբ էստեղ։ Եվ այդ ստախոսության լաբորատոր նմուշը քիչ առաջ էստեղ արտահայտվեց։ Մի քանի օր առաջ ձեր առաջնորդը, Վեգարով առաջնորդը հայտարարել էր, սուտ էր տարածել, որ Ալիևը ինչ որ մի երկի ներքո շրջում է, չգիտեմ, Շուշիով, հա, եւ ձեր էլի առաջնորդը երեք կարծեմ հայտարարեց, որ ինքը սխալվել է, արձանագրեց, որ ինքը սուտ տեղեկություն է տարածել։ Հիմա ձեր պատգամավորը, որ ասեց ու գնաց, թուրքեցակինով ասեց ու գնաց, ինքը եկավ, նույնիսկ ձեր առաջնորդի հերքած սուտը կրկին էս անդոնից տարածեց, եւ դու եւ հետո խոսում եք սրբությունից, սրբազանությունից, եսա կասեմ, եւ խոսում եք սրբությունից, սրբազանությունից, սրբազան պայքարից, եւ դրան տակ փորձում եք այս շարժման, այս քաղաքական գործընթացները կրոնական քրիստոնեական երանգավորում տալ սրան։ Հարգելի գործընկերներ, դուք քաղաքական հեթանոսներ եք։ Գիտեք ինչու, որովհետև Հայաստանում 2018 թվականին հաստատվել է նոր քաղաքական հավատամք։ Դա կոչվում է ժողովրդավարություն։ Դուք որպես քաղաքական հեթանոսներ ուզում եք վերականգնել 5 քաղաքական հավատամքը, որի անունն էր գողապետություն։ Եվ ձեր քաղաքական հեթանոսության շարժումն էլ ունի քաղաքական հեթանոս առաջնորդ։ Դուք էլ ժողովրդի անունից խոսալով, հարգելի գործընկերներ, թաքնվա ձեր քաղաքներ եք, էլի որ անկեղծ եմ խոսում ձեզ։ Կարողա ձեր դուրը չգա, բայց անկեղծությունը համենայն դեպս գնահատեք։ Դուք այն աստիճան քաղաքականապես սնանք եք, որ քաղաքական տեքստ եւ տեսլական գեներացնելու անկարողությունից դրթված հոգեվորականի սքեմի ներքո փորձում եք այսօր Հայաստանում քաղաքական իշխանություն զավթել։ Իսկ գնահատականը ձեր, նորից եմ ասում, սա է, դուք քաղաքական հեթանոս եք եւ Հայաստանում փորձում եք գեներացնել քաղաքական հեթանոսական շարժում, որպեսզի վերադառնաք քաղաքական գողապետությանը, բայց Հայաստանում նոր քաղաքական հավատամք կա եւ վերադարձ անցյալին անհնար է։ Ուզում եք վեղարների տակ թաքնվեք, ուզում եք սքեմի տակ թաքնվեք, ինչի տակ ուզում եք թաքնվեք, ինչ կերպարանքով ուզում եք գաք։ Շնորհակալություն, այսպիսով օրակարգի քննարկումն ավարտվեց։